Մասկենտրոնում կայացավ ազգային նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» ամենամյա լոռու մարզային մրցույթ փառատոնը, որին մասնակցում էին նաև Ստեփանավանը ներկայացնող անհատ կատարողներու խմբեր, որոնք այս տարի ևս առավելագույն արդյունքներ գրանցեցին, մասնավորապես Ստեփանավանի արվեստի դպրոցի Սան Հայկ Քալաշյանը ժողովրդական երգ անվանակարգում արժանացավ Դափնե Գրիգորչմանը։ Ժողովրդական պարանվանակարգում առաջին կարգի մրցանակի արժանացավ Ստեփանավանի անիպարային համույթը, ղեկավար Տաթևիկի Սպիրյան։ Ժողովրդական նվագարանների անվանակարգում Անդրանիկ Մարխայանի անվան մշակույթի պալատի ժողովրդական նվագարանների համույթը արժանացավ Դափնե Գրիգորչմանը։ Ասմունք անվանակարգում Ստեփանավանը ներկայացնող Աննա Սարգսյանը արժանացավ առաջին կարգի, իսկ Մոնիկա Սուքեսյանը երկրորդ կարգի մրցանակի։ Կեղծ ու անկեղծ չենք տարբերում իրարից, աշխարհը շահաված է լոգիկայի կրկից։